Բարև ձեզ հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Եկեք մի քիչ խոսենք օրվա լրահոսից եւ այն մասին, թե այս նախընտրական թոհուբոհում ինչա տեղի ունենում, ինչա կատարվում։ Եվ վերնագրել եմ հաղորդումը, ուրեմն քաղաքական դաշտը բռնազավթած, օկուպացրած կամ մենաշնորհած պոպուլիզմը, պրոտեկտորատիզմը եւ օլիգարխիզմը, այսպես ասած։ Եկեք սկսենք ամենաստեղ խուճուճն ու անհասկանալին պրոտեկտորատիզմն է, այդ ինչի մասին է, այդ նրա մասին է, որ քաղաքական ուժերը, ժողովուրդը, հանրությունը կամ մի զգալի մասը նրանք, ովքեր ընտրություններին մասնակցում են եւ քվեարկում են, եւ քաղաքական գործիչների մի զգալի մասը, վստահ է, որ մեր փրկությունը արտաքին հովանավորների մեջ է։ Մեր մեծերն ասում էին, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը համախմբման, միասնականության մեջ է, բայց բանը, մեր այսօրվա քաղաքական դաշտն ու ժողովրդի մի զգալի մասը կարծում է, համոզված է, որ մեր փրկությունը արտաքին հովանավորների մեջ է, այլ արտաքին հովանավորների մեջ արդեն ով պետք է լինի, տարաձայնություն կա։ Այսինքն այդ հարցում այսպես քաղաքականապես ակտիվ մեծամասնության մոտ տարաձայնություն չկա, որ մեզ պետք է արտաքին հովանավոր, այդ բոլորը դրա հետ կամ շատերը դրա հետ, այն բոլորը, որին մենք դեմ ենք, այն բոլորին, որ դեմ ենք, այդ բոլորին ենք դեմ։ Բոլորը վստահ են, որ ինչ ես ասում, մեր կներեք, լավ, հեսա որ կարճ կապեմ։ Ուրեմն մեկն ասում է թե Եվրոպան, Եվրամիությունն է մեր փրկիչը, մեզ պրոտեկցիա պետք է անի Եվրամիությունը, մեկն ասում են այմա բա Ռուսաստան առանց Ռուսաստանի մենք կորած ենք, Ռուսաստանն է մեր փրկիչը։ Ու տեն ժողովուրդը վստահ, ժողովուրդն էլ, շարքային քաղաքացիները վստահ ու լուրջ դեմքով այդ ամեն ինչը քննարկում են բան, հատկապես ավելի տենց ակտիվ խոսում են, որ այ Պուտինը մեր պրոբլեմն է, Ռուսաստանը, Կրեմլը մեր պրոբլեմն է, այս կոմենկոմ, մի ժողովուրդ, ում ֆիզիկայի դասատուն Նյուտոնի առաջի օրենքը չգիտի։ Նիկոլ Փաշինյանը վերջերս հերթական այցներ արել դպրոց, որտեղ ֆիզիկայի դասատուն ավտոմեքենաների վրա, միգուցե շփոթմունք ա եղել, չեմ ուզում այդպես խիստ քննադատեմ, միգուցե շփոթմունք ա եղել, բայց ավտոմեքենաների վրա բացատրում էր Նյուտոնի առաջի օրենքը սխալ։ Ֆիզիկայի դասատուն։ Ահա այս ժողովրդի մի ժողովուրդ, որի ֆիզիկայի դասատուն Նյուտոնի առաջի օրենքը սխալ է բացատրում, կամ ինքը լավ չի հասկանում, կամ ինքը սխալ գիտի, այս ժողովուրդը դրա արտաքին քաղաքական, լուրջ, ռազմավարական հարցեր է լուծում։ Այդ նույն ժողովուրդն է, որ ասում է Ռուսաստանը մեր գառանտիան է, այս կոմենկոմ, այդ նույն ես ինչ չառանձնացնեմ, ես էլ ինձ դնեմ այդ ժողովրդի մոտ, եկեք օբյեկտիվ լինենք։ Այդ նույն ժողովուրդը հիմա դրել է ու ինչ է լուրջ դեմքով ասում, որ գիտեք ինչ կա, բանը, մեր փրկությունը բանի մեջ է, արտաքին հովանավորների մեջ է։ Քանի կար Ռուսաստաններ, հիմա խռովել են Ռուսաստանից, չէ, Ռուսաստանը չի, հիմա Եվրամիությունն է, այ մուֆտեջիներ, կարող է ինքներդ որոշեք ձեր հարցերը ձեր ջանքով ու կամքով լուծել, կարող է որոշեք։ Մենք դրա կողմնակիցն ենք, մենք նրա կողմնակիցն ենք, որ մեր հարցերը պետք է մեր սեփական ջանքերով, կամքով, աշխատանքով լուծենք։ Եվ դեմ ենք բոլոր նրանց, ովքեր արտաքին հովանավորների մեջ են մեր փրկությունը ման գալի։ Արտաքին հովանավորները միամիտ են, էլի, էշ են։ Ձեր նման ձրյակեր մեկին են ման գալի, որ ճարեն միլիարդներ տան, որ դուք ապրեք։ Հեչը թե ոչ չար ունեն, ոչ արանքը կպցնելիք ունեն, ոչ ձեզ փուրը տալու մոտիվացիա ունեն, ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ցեղասպանություն, հեսա մոտենում է ապրիլի 24-ը, երեք խոսքի մեջ մի թեմայով ոնց որ ավելի այսպես անտեղյակ մեկին բացատրում էի։ Ցեղասպանության հայոց ցեղասպանության օրինակը ցենտր օրինակ է, որպեսզի հասկանանք այդ արտաքին հովանավորչությունը ինչի է բերում։ Ռուսները ստեղ էս արևմտյան Հայաստանի թևում ոգևորեցին ժողովրդին հանին թուրքի դեմ, ֆրանսիացիները Եվրոպան էլ այդ Կիլիկիա բաները նրանք էլ այնտեղ ոգևորեցին հանին թուրքի դեմ։ Դե համաշխարհային պատերազմներ իրանց ձեռ էր տալի։
Թեև հայոց ցեղասպանությունը շատ ավելի վաղ է սկսել, քան մինչև համաշխարհային պատերազմը, բայց այս երկուսի գործողությունները, ասենք գիտեն որ այս ժողովրդին ցեղասպանելուց 5 է պակաս։ Թուրքիան մահանայա մանգալի այս ժողովրդին ցեղասպանի։ Բայց Թուրքիայի ցեղասպան քաղաքականությունը հələ հասկացանք, դա գիտենք, դա շատ է խոսվել։ Բայց արի տենանք այդ արտաքին հովանավորներն ինչ արին։ Ֆրանսիան ընդ փուրը տվեց, հետո վերջում Մուսալերան 40 օր բան լսել եք։ Վերջում հավաքեց բանը ժողովրդին, տարավ Ֆրանսիա վերաբնակեցեց, Ռուսաստանն էլ ստե փուրը տվեց, հավաքեց էլի բերեց արևելա Հայաստան, հա, ստեղ տեղավորեց, ասեց, «Всё, էսա ապրեք»։ Արդյունքում կորցրինք ինչ։ Կորցրինք հսկայական մի հայրենիք։ Արդյունքում կորցրինք հսկայական մի հայրենիք։ Այնպես չի որ Թուրքիի հետ լավ լինելով այս խնդիրները չէին ծագելու, բայց կոնկրետ իրանց արտաքին դերակատարների գործը ո՞րն էր։ Իրանց շահերի համար ոգևորեցին, բորբոքեցին, հանեցին իրար դեմ, հետո վերջում բամփեցին այդ ժողովրդի գլխին, իրանք գնացին ամեն մեկը իր գործով։ Բայց ինչի՞ է ձեր թվում, որ արտաքին հովանավորների մեջ փրկություն մանեկողի միամիտներ, այդ թվում քաղաքական գործիչներին եմ ասում։ Ինչի՞ է ձեզ թվում, թե ռուսամետ, թե արևմտամետ մեկա, ադին ափսոս բոլորին դեմ եմ կանոնակարգի մեջ արգելված է տիպիկ բառեր օգտագործել, բնորոշիչներ օգտագործել։ Նույնն են այ մարդ։ Նույնն է։ Փուրն են տալու այ միամիտներ։ Այտենց լուրջ հասկանում են էլի յանի աշխարհից գիտությունից, չտես գյորմանիշներ։ Այն մեծամասնությանն եմ ասում, ովքեր արտաքին հովանավորների մեջ են, պոպուլիզմի համար։ Մի կան մյուս բան, լսեք ժողովուրդ, չեք տենում ինչ անում։ Նիկոլ Փաշինյանը, Պետրոսը ում է ամենահաճախ հյուր կանչում ու ընդունում ու խոսացնում։ Նարեկ Կարապետյանին, ուժեղ Հայաստանի կամ մեր ձևովի Նարեկ Կարապետյանին։ Նույնիսկ միտինգից մի օր առաջ կանչում է Նարեկ Կարապետյանն էլ Պետրոսի եթերում հայտարարում է, որ վաղը Ազատության հրապարակում միտինգ է, ժողովուրդ ջան եկեք։ Այսինքն հմեկը ծառայում է Նիկոլին, մեկ ու մեջ էլ ծառայեցնում են ում պետք է, ում իրանց հարմար է։ Ում են ծառայեցնում։ Ծառայեցնում են Նարեկ Կարապետյանին, Սամվել Կարապետյանին, իբր թե իրար դեմ են, հարմար հակառակորդ ենք, թե ոնց ուզեն կարան բշտեն, ընտրակաշարք բաժանելու համար բռնում են կամ ընտրակաշարքի ակնարկ այսպես անելու համար բռնում են։ Իրանք ինչ են անում, իրանք պատական մասշտաբով ընտրակաշարք են անում։ Ու էլի գամ մեր ժողովրդին, որը նենց ուրախ է, նենց գոհ է։ Ժողովուրդ ջան, այդ թոշակների բարձրացումը, այդ ապահովագրությունը, դրանք սաղ ինստիտուցիոնալացված ընտրակաշարքներ են։ Առանձին մի գիծա ընտրակաշարքների պարգևավճարները, որոնք գյուր նոր տարուց սկսած, գյուր միլիոնավոր դրամներ, ամեն մեկին միլիոնավոր, մի քանի միլիոն դրամ, բան են տալի, պարգևավճար են տալի։ Բա դա ընտրակաշարք չի, ինչ է, ադմինիստրատիվ ռեսուրսը մոբիլիզացնելու համար։ Շիրակի մարզպետն է աշխատավարձ բարձրացնում աշխատողների, բա դա ընտրակաշարք չի, ինչ ընտրություններից առաջ այդպես բան են անում, նորմալ է դա։ Հա բայց դուք նույն զանգվածն եք, նույն են Սերժ Սարգսյանի ժամանակ ընտրակաշարք վերցնող զանգվածն եք։ Ձեր համար ինչ տարբերություն, կարևորը տաք լինի։ Այդ ձեզ մենք դեմ ենք։ Ես դեմ եմ, լավ բոլորիս անունից չասեմ, բոլորին դեմ եմ, սկզբունքը իմ բոլորին դեմ լինելը, այ դա է։ Այդ ձեզ բոլորին դեմ ենք։ Վերջը այն մյուս զանգվածը ժողովրդի, ավելի գիտակից, բայց քաղաքականապես ոչ ակտիվ։ Ժողովուրդ պետք է ոտի կանգնենք։ Պետք է գոնե գնանք քվեաթերթիկի վրա, արձանագրենք, որ մենք բոլորին դեմ ենք։ Դա պիտի անենք, ու բոլորին դեմ եմ մանդատները դնելու է ժողովուրդ, էլի։ Մենք գիտենք, ասինքն, որ իշխանությունը վերցնելու հավանականությունը շատ ցածր է, դրա մասին առանձին կխոսամ, ինչ է լինում, երբ որ մենք իշխանություն ենք վերցնում։ Այն դեպքում, երբ որ ոչ Նիկոլը, ոչ Նիկոլի, այսպես ասած, ընդդիմադիրները կառավարություն չեն կարողանում ձևավորել, որտեղ 50+1% չեն ունենում։ Եթե այս դեպքում հնարավորություն կա, որ բոլորին դեմը կառավարություն է ձևավորում 100 օրով իշխանության գալու եւ նոր ընտրությունների գնալու համար, սրա մասին առանձին կխոսամ, գլուխները թիմա չծանրաբեռնեմ։ Եթե այս ծրագիրը չի լինում, մենք մանդատները դնում դուրս են գալիս։ Գնացեք բոլորին դեմ ընտրեք, դա ազնիվ պատասխանատու բանա, գիծա։
Ցույց տանք, որ իրանք այդ տոկոսները չունեն, որը հետագայում պետք է ներկայացնեն։ Իրանք այդ տոկոսները չունեն, ու քանի որ առաջի տեղում Նիկոլն է եթում ըստ էության սոցհարցումներով, ապա ցույց տանք, որ Նիկոլը իրոք ոնց որ սոցհարցումներ են ասում, 24% ունի ընդամենը, ոչ թե 50+1%։ Թող 30% լինի, հա, այսքան աշխատանքի արդյունքում։ Գնանք էդի ցույց տանք։ Եվ ինչ են արել, այ մարդ իրանք իրանցով ընտրել են ընդդիմություն, էլի նույն Սամվել Կարապետյան, օլիգարխներ, այսինքն այս էլ մյուս գիծն է։ Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան, Թաթոյանին ով է ֆինանսավորում, չգիտեմ, համոզված եմ Թաթոյանը իր աշխատավարձով չի տենց աչուձախ ռեկլամ տարածում։ Ով է ֆինանսավորում, չգիտեմ։ Այդ ֆինանսավորման հարցը մի հատ առանձին ուղիղ եթերի հարց է, դրա մասին առանձին կխոսամ։ Օլիգարխներով պոպուլիզմը, դա Նիկոլ Փաշինյանն է, եւ ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, արևմտամետերն էլ պակաս պոպուլիստ չեն։ ՆԱՏՕ ենք մտնում, չգիտեմ, էս ենք անում, են ենք անում։ Անուններ չտամ չնեղացնելու համար, բայց ինչ ասում, ասում եմ ՆԱՏՕ ենք, գնում ենք դեպի ՆԱՏՕ, բայց Թուրքիայի դեմ է խոսում։ ՆԱՏՕ-յա գնում, բայց Թուրքիայի դեմ։ Այն հույսով որ Հունաստանի օրինակը ուրիշ բանի համար, այ ընկեր։ Եթե ՆԱՏՕ ես գնում, ամենահեշտը 100 անգամ ասել եմ, հիմա էլ կկրկնեմ, ամենահեշտը Թուրքիայի կազմ մտնելն է, տեղում կդառնաք ՆԱՏՕ-ական երկիր։ Մտնում եք Թուրքիայի կազմ ու տեղում դառնում եք Եվրամիության թեկնածու երկիր, Թուրքիան Եվրամիության թեկնածու է։ Տեղում սաղ սահմանները բացվում են, սաղ կոմունիկացիաները արգել, դառնում են խաղաղության խաչմերուկ, տեղով։ Մեկ դառնում են խաղաղության խաչմերուկ։ Էս եք ուզում։ Ես հարևանությանը բարի դրացիությունը դեմ չեմ, համագործակցությանը դեմ չեմ։ Ես դեմ եմ ոչ փոխադարձ ցանկացած հարաբերության։ Փոխադարձության սկզբունք պետք է լինի, եթե դու անկախ պետություն ես։ Հիմա հատ էլ բան ասեմ մեր ժողովրդից, էս էլ է շատ կարևոր։ Էս մեր ժողովուրդը, ես չգիտեմ, պետություն ուզում է թե չի ուզում։ Համենայնպես նրանք, ովքեր քաղաքականապես ակտիվ են, նրանք, ովքեր Սամվել Կարապետյանի հետևից են գնում, Նիկոլ Փաշինյանի հետևից են գնում, Ռոբերտ Քոչարյանի հետևից են գնում, նրանք պետություն չեն ուզում այ մարդ։ Այդ ժողովուրդը պետություն չի ուզում։ Ամենատիպիկ օրինակը Նիկոլ Փաշինյանի օրինակը բերեմ։ Ինչ են ասում է դբրոցա սարքե, ասֆալտա արե, չէ՞։ Այդպես բաներ են, չէ՞ ասում։ Եթե նայեք ինչից են Նիկոլ Փաշինյանից գոհ, կտեսնեք, որ դա ոչ թե երկրի վարչապետից գոհ լինելու կետեր են, այլ դրանք տեղական ինքնակառավարման կամ լավագույն դեպքում մարզպետից գոհ լինելու կետեր են։ Այսինքն ֆունկցիաներ են տեսնում իրականացված, որ այդ ֆունկցիաները պատկանում են ըստ քաղաքագիտության, ըստ նորմալ կայացած երկրների, այդ ֆունկցիաները պատկանում են մարզպետներին, քաղաքապետերին եւ գյուղապետերին։ Վարչապետին այդ ֆունկցիաները լիազորված չեն, վարչապետը ավելի մասշտաբային հարցեր լուծելու համար այն է սահմանների անվտանգություն, բանակ, իրավապահ համակարգ, որ օլիգարխները սաղկյանքները ընտրակաշառքներով վերընտրված կամ սրա նրա ընտրություններին ընտրակաշառք բաժանած օլիգարխները հիմա պետք է ոչ թե գային նորից ընտրությունների մասնակցեն իրենց քաղաքական ուժերով, իրանք պետք է համապատասխան վայրերում իրանց հատուցումը կրեին արարքների։ Բայց այդ մարդիկ, որոնք Սերժ Սարգսյանի ժամանակ, Քոչարյանի ժամանակ, նույնիսկ մարտի 1-ով մասնակցություն են որոշակի ունեցել կամ կան նման կասկածներ, մարտի 1-ի դեպքով իրանց օլիգարխիկ բանդաները, ախրանիկներով բանով մտցրել են մարտի 1-ին որպես զորքեր, որպես, չգիտեմ, անվտանգություն։ Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի օգտին այնտեղ մասնակից են եղել։ Այսօր այդ մարդիկ Նիկոլ Փաշինյանի հետ որպես բիզնեսմեն հանդիպում են, տենց լուրջ բաներ են քննարկում, ընտրությունների են մասնակցում, կուսակցություն են ներկայացնում, դաշինքներ են կազմում։ Ահա վարչապետի գործը այս հարցը, սրա քոքը կդրելն էր, որը չի արվել։ Արտաքին հարաբերություններում հարցեր լուծելն է, իսկ այսօր արտաքին հարաբերություններ գոյություն չունի։ Արտաքին հարաբերություններ ունեն, ենթադրենք Ամերիկան ու Ռուսաստանը իրար հետ, կամ Ադրբեջանը, Թուրքիան, չգիտեմ, այլոց հետ, ոնց որոշում են, գալիս են անցել Հայաստանին, ասում են, կգնաս ու սենց կանես, ու չէ չլսեն։ Ու սուսփուս Հայաստանը գալիս է, Հայաստանի ներկայացուցիչը գալի ասում է, պատերազմ կլինի, հարավարով խառնվեք իրար, շուտեսի պետք է անենք, կենի պետք է անենք։ Այդ էլ վարչապետի գործը, որ պետք է աներ, չի արել։ Բանակն է վարչապետի գործը, որը
մի քանի տասնյակ հազարից դարձել է 14,000 այդ է որ պետք է աներ չի արել այս մասշտաբի գործեր է վարչապետը կամ երկրի նախագահը կամ թագավորը այսինքն գործադիր իշխանության ղեկավարը համապետական նշանակության այսպիսի հարցեր պետք է լուծի ոչ թե դբրոց մանկապարտեզ ասֆալտ մայթի բանը չգիտեմ սալիկապատում իրականացնի դրանք քաղաքապետերի գյուղապետերի եւ լավագույն դեպքում ամենաշատը մարզպետերի մասշտաբի խնդիրներ են որոնց որոշակի կարա միջամտի նախարարը ասենք այդ գծով նախարարը то նույնիսկ առողջապահությունը վարչապետի մասշտաբի խնդիր չի թեև եթե նորմալ մեծ համակարգային փոփոխություններ են անում կարա վարչապետի խնդիր լինի իսկ համակարգային փոփոխություններ չի արել ավանտյուրայից ընտրակաշարքից եւ 110 միլիոն արտաքին պարտքը ավելացնելուց բացի ոչ մի բանի համար 110 միլիոն արտաքին պարտք այն դեպքում երբ որ մեր բյուջեի 12%-ը արդեն պարտքի սպասարկման համար է գնում 12%-ը այդքան բանակի վրա դնես, էլ պրոբլեմ չունես։ Մենակ բանակի վրա այդքան ավելացնես, այդքանով աշխարհազոր կազմակերպես, երկրի անառիկությունը ապահովված է։ 12 մյուս երկրների մոտ, մեր հարևան եւ այլն, օրինակ Վրաստանի մոտ, արտաքին պարտքը ամենաշատը 6%-ն է բյուջեի սպասարկում։ Մեր դեպքում 12%-ը բյուջեի արտաքին պարտքը սպասարկում։ Հասել ենք արդեն այդտեղ։ Այն առանձին թեմա է, որ պետական պարտքը կրկնապատկվել է, այսինքն մի 7 միլիարդ դոլար, մի 7 միլիարդով 18 թվին ընդունել է, 14 միլիարդով պետական պարտքը նորից ուզում է վերընտրվի։ Ու հիմա այս ամեն ինչ ինչի մար եմ ասում։ Այսքանից հետո մեր ժողովուրդն ասում է Նիկոլը լավ է աշխատել։ Լավ է աշխատել։ Ես դες Ղարաբաղի հարց բան չեմ ասում, որտեղ նիկոլականներն ասում են այդ հարցերից մի խոսա, էդի Հավայի հարցեր են, նիկոլականները, Նիկոլի համակիրն է։ Դա նույնիսկ բանը Սամվել Կարապետյանի համակիրներն են նույնությամբ ընդունում ոնց որ նիկոլական ծրագիրն է, որ թե թրիփի հարցով առարկություն չունեն, թե ոչ մի հարցով առարկություն չունեն, թե Ղարաբաղի հարց չեն վերանայում, ոչ ամեն ինչով նիկոլական ծրագրի համաձայն են։ Տարբերությունն է նա, որ Նիկոլը չլինի Իրան քլնեն, որ արևմուտքը չլինի Ռուսաստան։ Տարբերությունը դա է։ Դրա համար ձեր ամենակարևոր հարցում որ ոչ թե պետք է մենք մեր վրա հույսներս դնենք, այլ մենք մեր հույսը պիտի դնենք արտաքին հովանավորների վրա։ Ու այս ժողովուրդը, որ գյուղապետից ու քաղաքապետից է պահանջ, այդ մակարդակի գյուղապետական կամ մարզպետական պահանջմունքներ ունի, պետություն է ուզում։ Սեփական պետություն։ Այ մարդ մանկապարտեզները ռեմոնտ արածը լինեն, ասֆալտն արածը լինի, եկե խաղաղություն լինի։ Էս է ուզում։ Սրա համար ինչ է պետք, սրա համար սեփական պետություն պետք չի ժողովուրդ ջան, սրա համար մի հատ նորմալ պետության կազմ ես մտնում ամենամոտիկը Թուրքիան է, մի քիչ հեռու Ռուսաստանն է, ավելի հեռու Եվրոպան ու Ամերիկան է։ Եվրոպան ու Ամերիկան հաստատ քո վրա ներդրում անող չեն, Թուրքիան մեծ սիրով կանի, Ռուսաստանն էլ կանի։ Դրա համար եկել են ինչ խոսույթ են բերում, կամ թուրքական վիլայետ, կամ Ռուսաստանի գուբերնիա։ Նրանք ասում են գնում ենք դառնանք, այսինքն մի ընդդիմադիր երկու դաշտ կա էլի իրար ընդդիմախոս։ Մեկը ասում է սրանք տանում են որ սարքեն թուրքական վիլայետ, այն մյուսներն ասում են սրանք տանում են որ սարքեն ռուսական գուբերնիա։ Խոսույթը երկուսն է ճիշտ են ասում։ Երկուսն է ճիշտ են ասում, բայց այս ժողովուրդ ուրիշ բան է ուզում։ Այս ժողովուրդը խնդիրը ոչ թե նրա մեջ է որ պետությունը, խնդիրը գուբերնիա թե վիլայետ։ Սրանից են մարդիկ դժգոհ։ Մի մասը չի ուզում վիլայետ դառնա, մի մասը չի ուզում գուբերնիա դառնա։ Թե չէ երկուսն էլ համաձայն են այդ կարգի մի հատ կարգավիճակ, որտեղ ասֆալտը կարվի, մայթերը կսարքվի, 10,000 թոշակը կբարձրանա, առողջապահության ապահովագրությամբ 130,000 աշխատողներից կհավաքեն, կտանեն ձրի վիրահատություն կանեն, թեև այդ ձրի վիրահատությունը sense թե այսպես ճակերտավոր ձրի, պետպատվերի հաշվին պիտի անեին, չեն կարում անեն, չեն կարում արդյունավետ ծախսերը իրականացնեն, գալի 130,000 էլ ամեն մեկից վերցվեն, անունը դնում են ապահովագրություն։ Էս է ժողովուրդ, ես որ ասում եմ, հա ինձ ընկերներս բան շատ են քննադատում, ասում են, քեզ ժողովրդին կպնում։ Ձեր ցավը տանեմ, եկեք մի հատ իրականություն ունենք, այս ժողովրդին պետություն պետք է։ Ղարաբաղցիներին պետք էր, էլի հիշացնեմ, դրա համար մի մարդու պես դուրս եկան։
Դուրս եկան ասին չենք ապրի, ինքեր, եթե մեր պետությունը չի լինելու, չենք ապրի։ Թողին դուրս եկան։ Դու պատկերացնում ես ինչ ձևի, լավ չի ասելը, բայց սկզբունքայնություն։ Կարային են դե տեղավորեին, տեղական ինքնակառ, այդ նույն Բաքվից նավթը կգար, մայթերը կսարքեին, թունելները կսարքեին, փողոցները կսարքեին։ Ղարաբաղում Ալիևը այդ սաղ կաներ, մանկապարտեզները ռեմոնտ կաներ, բայց Ղարաբաղցին չմնաց։ Ասեց ոչ, իմ պետությունը պետք է լինի։ Թողեց եկավ։ Մի քիչ ստեղ էլ որ տեսնի չի լինում սեփական հայկական պետություն, էլի թողնելու է գնա ասի դուք էլ ձեր այդ հպատակությունն էլ։ Դուք էլ ձեր այդ վասալական հոգեբանությունն էլ այ մարդ զզվստիկ թողեք, ուզում եք գնացեք, հենակ այդան մի անգամ չեն սպասում Ռուսաստանը գա հասնի, կամ Թուրքիան գա հասնի։ Հենակ կլինենք այդան մարդիկ Եվրոպա, Ամերիկա, તો Թուրքիա կգնան, Ռուսաստան կգնան։ Կլինենք այդան էլ ինչեն, կետան իրանց ուզած տեղը, իրանց ուզած աշխատավարը, իրանց ուզած գործով կաշխատեն էլ։ Ժողովուրդ, ձեր հոգում մատաղ։ Մեր քաղաքականությունից ակտիվ մասը գոնե։ Պետություն ուզում, հա։ Թե լավ մարզպետ է ուզում։ Յան լավ մարզպետ լինի, իր կենցաղային հարցերը լուծի պրծնի։ Քաղաքական ամբիցիա ունի այս ժողովուրդը։ Սեփական պետություն ուզում է։ Թե լսել է սիրուն բառը, ուրիշներն ունեն, ուզում է ինքն էլ ունենա։ Իսրայելը ունի, նախանձից ուզում է ինքն էլ ունենա։ Հрьяաներն ունեն, նախանձից ուզում է ինքն էլ ունենա։ Հա կարող է sense մոմենտալ, մի հատ լավ մտածեք էլի։ Ասենք որ Իսրայելը եվրեները պետություն չունենան, կարող է այդ գաղափարից հրաժարվենք ընդհանրապես, ասենք լավ, այ հիմա հանգստացանք։ Հիմա կարանք մենք էլ չունենանք։ Կարող է սա ուրիշին, այսպես ասած, աչք տալով ուրիշի մոտ տենալով է մոտը, բնականից այս պահանջը միգուցե չկա։ Կոպիտ ասեմ, էլի դուք այդքան պոտենտ եք, այդքան ունակ եք, ձեր ցավը տանեմ, սեփական պետությունը ուզելու։ Ձեր մեջ այդ կիրքը կա, այդ բնազդը կա սեփական պետություն ունենալու։ Բա եթե կա այս պոպուլիզմը, այս օլիգարխիան, այս պրոտեկտորատիզմը կամ վասալիզմը, ինչ գործ ունի մեր քաղաքական դաշտում, ինչ գործ ունի մեծամասնություն լինելու, հիմնական տրամադրություն լինելու մեր քաղաքական դաշտում, ինչ գործ ունի։ Խնդրում եմ այս տեսանյութը տարածեք, հատկապես այն մարդկանց ուղղված, ովքեր սեփական պետություն են ուզում, ովքեր հասկանում են, որ մանկապարտեզ, դպրոց, մայթ, փողոց, էդի գյուղապետի, քաղաքապետի, պատալոգ մարզպետի մասշտաբի խնդիրներ են։ Ու դրա համար չի, որ մենք սեփական պետություն ենք ուզում։ Այդ ամեն ինչը կարելի է ունենալ ցանկացած մի կեսով չափ նորմալ պետության կազմում։ Այդ ամեն ինչը կարող Ղարաբաղցին ունենալ Ադրբեջանի կազմում։ Այդ ամեն ինչը Հայաստանը կարող ունենալ Թուրքիայի կազմում կամ Ռուսաստանի կազմում։ Մեզ սեփական պետությունն է պետք, մեր սեփական քաղաքականությունը վարելու համար։ Ավելին ասեմ, եթե մտածում եք լեզվի մշակույթի մասին, միջազգային կոնվենցիաներ կան, որտեղ ազգային փոքրամասնությունները իրավունք ունեն իրենց լեզունով դպրոց ունենալ եւ այլ։ Այս լյուբոյ պետության մեջ Թուրքիայում այսօր հայկական դպրոցներ կան, Ռուսաստանում հայկական դպրոցներ կան, որտեղ ուզես Վրաստանում հայկական դպրոցներ կան։ Եթե ձեր դարդը է, ասում եմ, դարդը դարդ չի։ Վաղուց լուծած հարցեր են։ Խնդիրը սեփական պետություն ունենալն է։ Եվ վերջին հաշվով ցեղասպանությունը եղավ այն բանի համար, որ մենք սեփական պետություն էինք ուզում, մեր պապերը սեփական պետություն էին ուզում։ Թուրքիայի կազմում ամեն ինչ էլ Թուրքիան կաներ, թուրքերը կանեին, բայց թուրքերը չէին, Օսման էին։ Օսմանները ամեն ինչ կանեին, եթե դու սեփական պետություն չուզենայիր։ Ռուսաստանից ու Ֆրանսիայից այն ժամանակ հայերը, Անգլիայից, Ամերիկայից սեփական պետության հույս ունեին։ Հիմա այդ սեփական պետությունը ուզում ենք, թե չենք ուզում։ Հələ մտածեք դրա մասին։ Մեր գործադիր իշխանությունը մանկապարտեզ ռեմոնտ անելու համար է, թե իրավապահ գործունեություն անելու համար է, թե կարող է կտրակաշարքը ինստիտուցիոնալիզացնելու համար է, որ թղթերով ամեն ինչ ճիշտ լինի։
թե տենդերները իրանց շների մեջ, իրանց բարեկամների, ծանոթների մեջ տարածելու մասին է։ Ակադեմիական քաղաք էին սարքում, միլիոններով փող են ծախսել նախագծերի, քննարկումների, չգիտեմ ինչի համար։ Արդեն այդ քաղաքը չկա, դրա իզութոզը չկա, ոչ մի բան չկա, միլիոններով դոլարներ փող են ծախսել արդեն։ Այդ ծրագրի հետ կապված։ Անկապ էլի, ասեմ, անկապ։ Այն դեպքում, երբ որ արհեստական բանականության եւ on-line կրթության հետ միասին ամբողջ կրթությունը վերափոխումներ ու հեղափոխական բան տեղաշարժեր ունենալու լրիվ ուրիշ մոդելներ են սպասվում կրթության։ Սրանք հələ ակադեմիական քաղաք 30 քանի թվին։ Այնքան որ փող ուտելու առիթ է, ինչքան հնարավոր է ծրագիր են արել նախապատրաստական, նախագծման, չգիտեմ ինչ արման փուլերում։ Ու այդ նախափուլերում քեշ, կոնկրետ միլիոնավոր դոլարներ են կերել։ Բայց նախա ուզում եք սեփական պետություն։ Հավայի մի վիրավորվեք, ռեալ դուք սեփական պետություն ուզում եք, թե մեկա, ով էշ մենք փալան, ով փալան մենք էշ։ Հələ որոշեք, կողմնորոշվեք ժողովուրդ ջան։ Մեր բիզնեսը լավ լինի, մնացածը հեչ։ Ուզում եք սեփական պետություն։ Երեխա ունեք, թոռ ունեք, ուզում եք իրանց ապագան ձեր հայացքներով, ձեր ինքնությամբ պատկերացնել, թե մեկա, այնքան որ երջանիկ լինեն, ում պասպորտով ուզում է թո երջանիկ լինեն։ Հələ մտածեք դրա մասին։ Մի ուրիշ խիստ բան էլ ասեմ, խնդրում եմ Սփյուռքից թո չնեղանան։ 10 միլիոն, 15 միլիոն տարբեր թվեր են ասում։ 10 միլիոն ժողովուրդ, մի ազգ, 3 միլիոնն է իր սեփական երկրում, այնքանով որքանով։ Այս ազգը ուզում է սեփական պետություն այ մարդ։ Բա որ ուզում է 10 միլիոնից խի է 3 միլիոնը իր պետությունում։ Հələ մտածեք այս մասին։ Ես ոչ մեկի չեմ կնճկեշտամբում, ասում եմ հələ մտածեք այս մասին։ Սեփական պետություն ենք ուզում 1,5 միլիոնի չափ երևի Ռուսաստանում ենք, մի այդքան Ամերիկայում ենք, մի այդքան մերձավոր արևելքում։ Էդի մենակ ստից արտագաղթել են, նա միլիոնից ավել ստից արտագաղթել են, իրանց երեխեքով արդեն երևի 2 միլիոն կլինեն։ Կարող է 3 միլիոն էլ լինեն, իրանց երեխեքով ստից արտագաղթածներ իրանց սերունդներով։ Բա որ սեփական պետություն ենք ուզում, խի ասենց։ Ես գիտեմ ինչի են արտագաղթել, ես գիտեմ որ մնալու չէր, դրա դեմ բան չունենք, բայց լավ հետ գալու ամբիցիա ունենք, թե չէ։ Հետ են գալու սենց այս Նիկոլի բանը Սամվել Կարապետյանի, Ռոբերտ Քոչարյանի, այստեղ ենք հետ գալու, հետ չեն գա ստե մարդիկ։ Իրան հարգող հայը այստեղ հետ չի գա։ Բայց չենք ուզում անես մի հատ բան սարքենք, որ հետ գան։ Անես մի հատ տեղ սարքենք, որ հետ գան։ Բայց դրսում չեն ուզում, ստեղ անես մի հատ տեղ սարքեն, որ հետ գան։ Այսինքն իրանք այսօր դուրսն են, բայց արդեն այսօր սկսեն Հայաստանում սարքել, կառուցել այն երկիրը, սեփական երկիրը, որ հետ գալու իմաստը լինի։ Չեք ուզում ձեր ցավը տանեն։ Բա որ ուզում եք ոնց կարաք դուք մանկապարտեզի, ասֆալտի ու չգիտեմ մայթի պլիտկի վրա բան անեք։ Մարզպետի, գյուղապետի, քաղաքապետի մակարդակի ծրագրերով երկրի ղեկավար գնահատական տակ ու ընտրեք։ Հայաստանը անկախացել է Ռուսաստանից։ Հայաստանը սկի Ադրբեջանից ու Թուրքիայից չի կարող անկախանա, Ռուսաստանից անկախանում։ Ինչ ուժեղ է։ Կարող է ծախել են, վերներ այդ խաբար չկա։ Կարող է Ռուսաստանը ծախել է, դեմը փող առել, ձեզ էլ թվում է թե անկախացել եք։ Այս մի ֆերմայից այն մի ֆերմա ձին առետ անում են, ձին ասում է անկախացա են ֆերմայից։ Լուրջ ես ասում։ Մի քիչ համբերի հեսա ավտոն կկանգնի, որ ֆերմայում որ կկանգնի, հերթական ագրաժդենյան կտենաս, հերթական փարախը կտենաս, այն վաղ տեղը կբերես։ Անկախացել ես թե ոնց։ Ամեն ցռան մոզի բանը, իրան մուստանգի տեղա դրե, անկախացել ենք։ Անկախը մուստանգն է։ Հիմա ձեր մեջ այդ մուստանգի բնազդը որսությունը կա։ Թե չէ։ Մտածեք ժողովուրդ, խնդրում եմ չնեղանաք այս հարցադրման համար։
Մտածեք այս մասին։ Լավ մտածեք այս մասին։ Հույսներս այն պասիվ մասսան է, որոնք թքած ունեն, անտեսված են, հիասթափված են, ժողովուրդ դուք էլ հələ ոտի կանգնեք, հələ թափ տվեք ձեզ։ Հələ իրար եկեք, մի օր պետք է ընդամենը տրամադրեք, գնաք, ինչքան մեռելոց ու բան կա, ձեզի տրամադրում եք, ինչքան թաղում կա, գնում եք, ինչքան հարսնիկ ծնունդ կնունդ կա, վեր կենում գնում եք, որտեվ տենց պարտ կա, էդի էթնոսի հոգեբանությամբ նորմալ է, լավ էթնոս եք, բայց ազգ եք, թե չէ։ Էթալու եք ընտրության, թե չէ։ Ըստ ժամանակակից պատկերացումների, ըստ քաղաքագիտության դասական ձևակերպում կա, ազգը պետականորեն կազմակերպված ժողովուրդն է։ Պետություն ունեցող ժողովուրդն է ազգը, կապ չունի ասորիա, եզդիա, կաթոլիկա, ուղղափառա, հայ առաքելական եկեղեցու դավանորդա, թե չգիտեմ, վրացական եկեղեցու դավանորդը, կապ չունի։ Այս բոլորը, որ պետականորեն կազմակերպվում են, պետություն են ձեռք բերում, դառնում են ազգ։ Մենք էլ որ ազգ ենք եղել, հայ ազգ, այդ մեր նախկին պետությունների հաշվին է, որ դարել ենք ազգ։ Միջերկրական ծովից մինչև Կասպից ծով տարբեր հարյուրատ ժողովուրդ ապրել, այդ բոլորը միավորվել դարել են մի հատ ազգ, հայքի ազգ, հայ ազգ։ Այդ մի հորից ու մորից չեն բազմացել դարը միջերկրական ծովից մինչև Կասպից ծով, Ադամ Եվայից չեն այդ ամեն ինչը ասենց բազմացել, քուր աղբեր, չգիտեմ, իրար հետ բազմանալով, այդ ամեն ինչը եղել է բազմաթիվ ժողովուրդների համընդհանուր միասնական պետականորեն կազմակերպելով, այն ժամանակ թագավորների տակ։ Հիմա ստեղ դրա ժառանգությունը մեր հայ ազգն է։ Հիմա այլ ժողովուրդների հետ ձևավորում ենք նոր քաղաքական ազգ, այսինքն ազգ էլի, ազգ։ Ազգը պետականորեն կազմակերպված է լինում։ Եթե չեք ուզում ազգ լինեք, հարց չկա։ Շարունակեք թաղում, կնում, ծնունդ, մեռելոց, այդ այնց օրերը վաժնի գնալով։ Մի հատ ընտրության օր է լինելու։ Ազգ որպես ձեզ դրսևորելու եք հարգելի հայրենակիցներ։ Որպես ազգ։ Մի օր գնալու եք ձեր քվեն տակ։ Ում նախընտրում եք, եթե ոչ մեկին չեք նախընտրում, բոլորին դեմ եմ տարբերակ կա։ Ու այդ մանդատները մենք դնելու ենք դուրս գանք պարլամենտից։ Թողնելու ենք դա բոլորին դեմ, մեր տուն չենք տանելու։ Իսկ եթե կարողացանք իշխանություն ձևավորել 100 օրում նոր ընտրություններ ենք անելու, որովհետև այդ նոր ընտրությունների տարբերակը կբացատրի, մեր սահմանադրությունն էլ է տենց։ Եթե Նիկոլն ու իր ընդդիմադիրները չկարողացան կառավարություն ձևավորել, երկրում նոր ընտրություն է անցնելու։ Ասեմ իմացեք, դա ինչ մենք ենք հորինել։ Սահմանադրությամբ տենց է, դեռ տենց բան չի եղել, բայց եթե ոչ Նիկոլը, ոչ ընդդիմադիրները նոր կառավարություն չձևավորեցին, նոր ընտրություն է լինելու երկրում։ Մենք առաջարկում ենք այդ նոր ընտրությունը, մենք կազմակերպենք այլ ընտրական օրենսգրքով, բայց դրա մասին առանձին խոսանք, չեմ ուզում հիմա ծանրաբեռնել։ Մի խոսքով, ուզում ենք ազգ լինենք, իսկական ազգ է, ոչ թե Տիգրան Մեծից մնացած։ Մնացորդ ազգ չէ, տակը մնացած ազգ չէ, ստվերը չէ ազգի, իսկական, ներկայում, ձևավորված կենսունակ ազգ ուզում ենք լինենք, ուզում ենք պետականորեն կազմակերպենք, ուզում ենք սեփական պետություն, հələ մտածեք այդ մասին, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։